Սկսած 2000 թվականից Հայաստանի Հանրապետությունում ձևավորվել է նոր համակարգ, դա ապաստանի տրամադրման համակարգն է։ Այն օտարերկրյա քաղաքացիները, ովքեր իրենց քաղաքացիության երկրում կամ նախկին մշտական բնակության երկրում ռասայական, կրոնական, որոշակի սոցիալական խմբի պատկանելության, քաղաքական համոզմունքների համար կամ ռազմական գործողությունների պատճառով կամ այնտեղ մարդու իրավունքների զանգվածային ոտնահարումների հետևանքով ստիպված են լքել իրենց պետության տարածքները, նրանք իրավունք ունեն դիմել Հայաստանին դիմելու միգրացիոն պետական ծառայության և ապաստանի խնդրանք ներկայացնել։ Ապաստանի տրամադրումով անձը փաստորեն ստանում է փախստականի կարգավիճակ և դրանով օգտվում է Հայաստանի Հանրապետության պաշտպանությունից, այսինքն այն հետապնդումները, որից ինքը որ փախել էր տվյալ անձը և երկյուղունի, որ վերադարձի դեպքում կարող է նրա կյանքին կամ ազատություններին վտանգ սպառնալ, իջիք են դառնում փախստականի կարգավիճակ ստանալու դեպքում։ Այս տարվա ընթացքում մենք ստացել ենք 52 ապաստանի դիմում, գերակշիռ մասը Սիրիայի Հանրապետության քաղաքացիներն են, այնուհետև Իրաք, Ուկրաինա։ Եթե մենք վերցնենք ուրեմն վերջին տարիների վիճակագրությունը, ուրեմն պատկերը հետևյալն է։ Եթե տարածաշրջանում իրավիճակը կապված տարածաշրջանում տեղի ունեցող իրավիճակից, ապաստանի դիմումների թվականակը կարող է մի քանի անգամ բարձր լինել, աճել կամ նվազել։ Օրինակ, եթե նայենք 2010 թվականին մենք ընդամենը 68 դիմում էինք ունեցել, ապա 2012 թվականին Սիրիայում տեղի ունեցող իրադարձությունների հետևանքով ապաստանի դիմումների 3 անգամ աճ է գրանցվել և կազմել է 320 դիմում։ Փաստորեն, հաշվի առնելով Հայաստանի աշխարհաքաղաքական դիրքը և տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունները, դրանք անմիջական ազդեցություն են ունենում և այստեղ ուրեմն ոչ թե ապաստանի դիմումների թվականակն է կարևոր, այստեղ որակն է կարևոր, որպեսզի եթե անձը իր երկրում հետապնդվել է քաղաքական համոզմունքների համար կամ օրինակ Սիրիայի հետ կապված, քանի որ այնտեղ ռազմական գործողություններ են, չի կարող վերադառնալ և օգտվել իր պետության պաշտպանությունից, ապա այդ անձը օրենքով սահմանված կողմից ստանա պաշտպանություն Հայաստանի կողմից և չվերադարձվի, այդ նպատակը դա է, որ կարգավիճակ ստանալով փաստորեն անձը չի վերադարձվում որևիցե կերպ իր ծագման երկիր և գտնվում Հայաստանի Հանրապետության հովանավորության ներքո։ Օրենսդրությունը ձևավորված է 2008 թվականին ընդունվել է փախստականի և ապաստանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Շուշ 20 ենթաօրենսդրական ակտեր կան, որոնցով կանոնակարգվում են, ապահովվում է օրենքի կիրարկումը, կանոնակարգված են, թե ինչպես պետք է անձը մուտք գործի Հայաստանի Հանրապետություն, ոնց պետք է դիմումը ներկայացնի, դիմումի քննարկման ժամկետներ, կարգ, եռամսյա ժամկետում ուրեմն դիմումը քննարկվում է։ Մեր միգրացիոն պետական ծառայության ենթակայությամբ մենք ունենք հատուկ կացրան պետական ոչ առևտրային կազմակերպություն, որտեղ որ ապաստան հայցողները մինչև իրենց դիմումի վերաբերյալ վերջնական որոշման կայացումը տեղավորվում են այնտեղ և այդ ողջ ժամանակահատվածում պետական բյուջեի հաշվին ապահովում է նրանց կեցությունը, մասնավորապես նրանց ուրեմն կենսապահովման պայմանները տրամադրվում, սենյակ և անձնական հիգիենայի պարագաներ մինչև իրենց դիմումի քննարկման ավարտը, ընդհուպ մինչև եթե դիմումը մերժվել է, ապա եթե ողոքարկվել է դատական կարգով, մինչև դատական գործընթացի ավարտը, տվյալ անձը հանդիսանում է ապաստան հայցով և այդ ընթացքում նա բնակվում է հատուկ կացարանում։ Կարգավիճակ ստանալու դեպքում անձը փաստաթղթավորվում է համապատասխան փաստաթղթով, կոնվենցիոն ճամփորդական փաստաթղթով, որը տրամադրվում է անձնագրային և վիզաների վարչության ուրեմն տարածքային մարմինների կողմից միգրացիոն պետական ծառայության որոշման հիման վրա, իսկ մերժման դեպքում անձինք հնարավորություն ունեն ողոքարկելու մեր ծառայության որոշումները, լինում են դեպքերը, որ անձի տվյալները չի բավարարում մեր օրենսդրության պահանջները և մերժում է ստանում և իրավունք ունի դատական ակտերում ողոքարկել։ Առաջընթաց ունենք վերջին տարում փաստաբանության մասին օրենքում և նաև փախստական և ապաստանի մասին օրենքում փոփոխություններ կատարվեցին և ապաստան հայցողները, այն անձին, ովքեր որ ապաստան հայցողներին տրվել է նաև հանրային պաշտպանի ծառայություններից անվճար օգտվելու իրավունք։